Դեկտեմբերի 27-ն է, 11-ն 10-րոպ, պլյուս մեկա դուրս, եսօր շաբաթ է, Արարատը շատ թեթև երևում է, քաղաքը Մարախուղի մեջ է, արագացնում է հազիվ երևում, այսենց որ արև կա, ամպերը քիչ են, մեծ մասը երկինքը մաքուր է, առաժմ, աս 2-20 ապակս, շապատ օրը, Աբովյան փողոցն է, են էլ անդեղ, միատ գնանք, այսեն ստխուր պատմություն է, ստեղել սնց սիրուն աղջիկա շան հետ, տխուր ամեկիչ, բայց սիրունը, անտաշորում է, ես էլ բնությունը ձմեր գարուն սեզոնին է պատրաստվել, սա հատնովա փողոցն է, ես էլ նկատել եք երևի անցումներ սիրում եմ նկարել, միանգամից շատ մարդ ենք տենում, Սայատնովան է, սա էլ Աբովյան փողոցն է, ես էլ մի վաղթ բուբլիկներով շենք էինք ասում, դակնել տիկնիկային թատրոնն է, լավ մազայիկա է, մի հատ լնայինք մոտիկից, ես բուբլիկները, ես էլ մազայիկան, այսենց արևոտ, ուրախ, խճանակարը, ես տրուբեն լավամինքի չոսկոմ չի, ու շենքի արանքն էլ ախջանկար, այդ չեի նկատել, նոր տեսա, ստեղից էլ ներկայացումից առաջ ակրոր է դուզ գալի, ես դերներից, երեխեքին կանչումա, են ոսկեգույն ծուցանակի վրա էլ գրացա ներքևը, Դավիթ Երևանցի, իրագործն է իմիջելոց, նույն Արնու Բաբաջանյանի արձանի հեղինակը, ես էլ մոտավոր ծանքը, եթե որոշեք տիկնիկային թատրոն գաք, ես էլ ավտոբուս եկավ,
կամ չի գնում։